70% համայնքի բնակավայրերի սահմանամերձ են, դիտարկում ենք համայնքը երկու տեսանկյունից, դեպետի հովիտ և նոյեմբերյան քաղաքին հարակից տարածքներ, դեպետի հովտի մեր բնակավայրերը, Պտղավան, Բագրատաշեն, Դեպեդավան, Դեղցավան, Լճկաձոր այրում քաղաքները սահմանամերձ չեն և հիմնականում այդտեղ մարդիկ զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Նոյեմբերյան քաղաքին հարակից համարյա բոլոր բնակավայրերը սահմանամերձ են, այստեղ արդեն կյանքը մի փոքր այլ է։ Չեն կարողանում գյուղատնտեսությամբ լիարժեք զբաղվեն բնակիչները կապված հողատարածքների, սահմանամերձ տարածքներում գտնվելու փաստի հետ կապված ու նաև ջրի սակավության պատճառով։ Ոռոգման ջրի։ Այո, ոռոգման ջրի։ Ինչի համար համայնքը ամեն ինչ անում է, համագործակցելով տարբեր դոնոր կազմակերպությունների հետ, վիոլա ջրի հետ, ոռոգման ցանցերի բարելավումից սկսած մինչև արդիական ջրամատակարարման նոր մեխանիզմների ներդրմամբ են զբաղվում։ Իհարկե հիմնականում դրանք կատարվում են սուբվենցիոն ծրագրերով, մնացած մասը արդեն դոնոր գործընկեր կազմակերպություններ ենք փնտրում, որի արդյունքում Դովեղի ջրագիծ է մշակվել, Բերդավանում բավականին լուրջ գործեր է արվել ոռոգման ջրի հետ կապված, Կողբում, տարբեր գյուղերում, վերջերս Ոսկևանում կրակոցներ չենք ունենում, բարեբախտաբար, բայց լինելով համայնքի ու այս գյուղի բնակիչ, որ ծնվել, մեծացել, այստեղ նոր ընտանիք եմ կազմել, դե գիտենք, որ լուրջ մենք խնդիրներ ենք ունեցել անընդհատ, անվտանգային, անլուծելի, որը կուզենայինք, որը ավարտվի։ Ճիշտ ասած, ներքին միգրացիա եղավ վերջերս, վերջի անվտանգային դեպքերի հետ կապված, ուժեղ հոսքով արցախցիները տեղափոխվեցին մեր համայնքից դեպի ավելի Երևանին հարակից տարածքներ։ Իսկ անվտանգային խնդիրները անձամբ ես համարում եմ դրանք ոչ միայն սահմանային են, այլ նաև մի քիչ էլ անվտանգային խնդիրները ավելանում են հենց այդ ապատեղեկատվության, ոչ ճիշտ մեդիա գրագիտության կամ սխալ ինֆորմացիաների արդյունքով։ Բնակիչները չեն կարողանում զատել ճիշտ տեղեկատվությունը սխալից և արդյունքում այդ անվտանգային խնդիրները ավելի սուր և խոցելի են դարձնում մեր բնակիչներին։ Իհարկե ոռոգման ջուրը մեզ համար խնդիր է, ենթակառուցվածքների բարելավման կարիք կա ինչպես ամեն համայնքում մեր մոտ էլ, բայց բավականին լուրջ գործեր են արվել նախընթաց երկու տարիների ընթացքում, մշակութային կենտրոններ են վերանորոգվել կամ կառուցվել, նոր գեղարվեստի դպրոց ունենք արդեն կառուցված, արդեն շահագործման հանձնված, ենթակառուցվածքների բարելավման խնդիրը կա, ինչը արվում է և սուբվենցիոն ծրագրերով, և շատ կարևորում ենք մենք գործընկեր կազմակերպություններ, այսինքն դոնոր կազմակերպությունների հետ համագործակցությունը։ Այստեղ նաև խնդիր ունենք նորարար գյուղատնտեսության կրթության առումով, որովհետև այստեղ ոչ թե մարդիկ չեն ուզում զբաղվել գյուղատնտեսությամբ, այլ բավարար կրթություն չունեն, այստեղ էլ մենք խնդիր ունենք, այսինքն ժամանակաշրջանը փոխվել է, մոտեցումները փոխվել են և գյուղատնտեսությունն էլ պետք է նորովի լինի, այստեղ էլ մարդկանց հետ աշխատելու տեղ կա, դա էլ շատ կարևոր խնդիր է, որովհետև համայն գյուղական բնակավայրերը չեն կարող առանց գյուղատնտեսության և անասնապահության զարգանալ, քան որ արդյունաբերություն չունենք, տուրիզմ չունենք համայնքում, կապված էլի անվտանգային խնդիրների հետ, չենք կարողանում տուրիզմի ուղղությամբ լուրջ հաջողություններ գրանցել։ Այս առումով մենք ունենք խնդիր նորարար գյուղատնտեսության կրթության պահով, փորձի փոխանակում, դասընթացներ, մարդիկ, որպես կանոն են մարդիկ, ովքեր զբաղվում են գյուղատնտեսությամբ, չեն ուզում սովորել, այսինքն պետք այստեղ երիտասարդներին սովորեցնել, որ իրենք նորովի մոտենան այդ խնդիրներին։ Արտագնա աշխատանք գնալով Փարքասու պակասում է, որովհետև վերջին կառավարության ծրագրով, բնակարանաշինության ծրագրերով
հիմնականում մեր շինարարները արդեն տեղում գործունեն, կոնկրետ բոլոր գյուղերում համարյա նոր բնակարաններ կառուցվում են, եւ մեր շինարարները այս պահին ոչ գնում են, ոչ թե գնում են Ռուսաստան աշխատելու, այլ մեր մոտ արդեն կոնկրետ մեր գյուղում կարծեմ 10 քանի արդեն նոր տուն է կառուցվում, կողպում ամենաշատը կարծեմ 40, եթե չեմ սխալվում, որտեղ անընդհատ ավելանում են այս թվերը, այնտեղ կան Ոսկեվան, Բաղանիս գյուղերում մենք կարևորում ենք համայնքում ապրող երիտասարդ հիմնախնդիրը, որովհետև մեր երիտասարդները գնում են, սովորում են եւ հետ չեն գալի։ Դրա համար լուրջ ծրագրեր, միջոցառումներ փորձում ենք համայնքապետարանի ջանքերով իրագործել, որպեսզի մեր երիտասարդը այստեղ կարևորը զգա իրեն, ինքը որոշումների մեջ, օրինակ համայնքապետարան որոշումների մեջ մասնակցություն ունենա, դրա համար որ հետաքրքիր միջոցառումներ ենք մշակել։ Այստեղ դպրոցը մեր երիտասարդը ավարտում է, գնում է եւ այնտեղ ցավոք մասնագիտությամբ, գիտեք, ոչ բոլորն են աշխատում, աշխատում են վաճառողներ, իսկ այդ մասնագետների կարիքը մեր համայնքը շատ ունի։ Ստիպված արդեն դպրոցում աշխատում է մեծ մարդ տարիքով, բոլոր պետական եւ մասնավոր հաստատություններում աշխատում են թոշակառու մարդիկ։ Իսկ եթե երիտասարդները կան ու մտնեն այդ պայքարի մեջ, այսինքն այդ մրցույթային աշխատաշուկայի մեջ, կարծում եմ իրենք կհաղթեն։ Վստահ եմ, որ իրենք կհաղթեն։ Ուժեմ ի՞նչ։